Բարև հայեր ջան, դուք դիտում եք նուր բլոգը։ Մենք շարունակում ենք տեղադրել հոլովակներ հայերի ու հայկականության մասին պատմություններով, քանզի ձեր ակտիվությունից հասկանում ենք, որ թեման հետաքրքրում է շատերիդ։ Այսօր ուզում ենք խոսել համաշխարհային օլիմպիադայի եւ Հայաստանի գործող չեմպիոն Կարեն Ասլյանի մասին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին եւ սեղմեք զանգակի կոճակը։ Իսկ մենք սկսում ենք։ Հայ շախմատիստ Կարեն Ասլյանը համաշխարհային շախմատային օլիմպիադայի բրոնզե մեդալակիր է։ 2006-ին չեմպիոն, իսկ 2005-ին աշխարհի թիմային առաջնության մրցանակակիր։ Ծնվել է 1980 թվականի ապրիլի 24-ին Երևանում։ Առաջին կարգային դարձել է 6 տարեկանում, ինչը շախմատային աշխարհում համարվում է բացառիկ ցուցանիշ։ Նա աշխարհի պատանեական առաջնությունների արծաթե եւ կրկնակի բրոնզե մեդալակիր էր։ 1990 թվականին ԽՍՀՄ Լենինգրադ քաղաքում անցկացվող պատանիների աշխարհի առաջնության ընտրական մրցաշարում Կարենը լրացրեց վարպետության տեխնացուի նորման։ Եթե աշխարհի չեմպիոններ Կարպովը վարպետության տեխնացու է դարձել 11 տարեկանում, Կասպարովը 13-ում, ապա Կարենը վարպետության տեխնացուի կոչմանն է առնացել 9 տարեկանում։ 1996 թվականին Կարենը շախմատի աշխարհի չեմպիոն Գարի Կասպարովի նախաձեռնած միջազգային մրցաշարում նվաճեց Կասպարովի գավաթը։ 1998-ից նա կրում է գրոսմաստերի տիտղոսը։ 1999-ին, 2007-ին և 2008-ին նվաճել է Հայաստանի չեմպիոնի տիտղոսը։ Հաղթել է Դուբայի Շեյխի գավաթը, չեմպիոն է դարձել Տիգրան Պետրոսյանի անվան և այլ միջազգային մրցաշարերում։ Հայաստանի հավաքականի կազմում 2006-ին Թուրինում նվաճել է շախմատի համաշխարհային օլիմպիադայի չեմպիոնի տիտղոսը։ Ասլյանը համաշխարհային օլիմպիադաների բրոնզե մեդալակիր էր, Եվրոպայի թիմային առաջնության արծաթե մեդալակիր։ 1996 թվականին Երևանյան օլիմպիադայում 16-ամյա Կարենը իր խաղատախտակի վրա ցույց տված լավագույն արդյունքի համար արժանացել էր ոսկե մեդալի։ Կարենը բազմիցս տեղ էր զբաղեցրել աշխարհի 100 լավագույն շախմատիստների ցուցակում։ Կարենն իր ամենաբարձր էլոյին հասել էր 2006 թվականին։ 2005-ին Իսրայելի Բերշևա քաղաքում անցկացված աշխարհի թիմային առաջնությունում իր խաղատախտակի վրա գրավել էր առաջին տեղը եւ արժանացել ոսկե մեդալի։ Իր մարզական ակնառու հաջողությունների համար Կարենը պարգևատրվել էր Մովսես Խորենացի եւ բազմաթիվ այլ մեդալներով։ Չնայած իր երիտասարդ տարիքին, Կարենը արդեն նաեւ հմուտ մարզիչ էր։ Կյանքի վերջին ամիսներին նա կատարում էր Իրանի ազգային հավաքականի մարզչի պարտականությունները։ 2008 թվականի հունիսի 9-ին Կարեն Ասլյանը հանկարծամահ է եղել ուղեղի կատվածից։ Նա կյանքից հեռացավ որպես համաշխարհային օլիմպիադայի եւ Հայաստանի գործող չեմպիոն։ Մեր հերոսների ու չեմպիոնների մասին կարելի է ժամերով խոսել, բայց այսքանով մեր հոլովակը կամփոփենք։ Շնորհավորում եմ բոլորիդ ամանորի կապակցությամբ եւ մաղթում եմ, որ 2022-ը լինի հայերի միասնության եւ նոր վերելքի սկիզբ դնելու տարին։ Լավ եղեք հայեր ջան։